Եվ Կարող է ձեզ հետ չեն ցանկացել աշխատել։ Ես արդեն պատասխանեցի եմ հարցի, սաբոտաժի երկտեղության հարցի։ Եվ ինստիտուտի զարգացման և կայացման էր մեր կարևորի և կարևոր նպատակը մարդկանցների պաշտպանի հաստատությունը բաց է հեղինակություն ունի, և այդ հեղինակությունը նաև ճիշտ ինստիտուցիոնալ քայլերի խոսքը կոնկրետ գործերի բացերի փոխանցումն է, և ես ուզում եմ ուրախությամբ նշել, որ նախորդ բոլոր գրեթե բոլոր պաշտպանների հետ հասցրել ենք հաստատել, բանկաշարի կանոնավորվել ենք, որ գետի վերադառնալու մեջ կհանդիպենք, կքննարկենք հարցեր, և ինձ համար անկախ որևէ քաղաքական ինձ ուժի առաջարկելու ինստիտուտի հեղինակությունը Տեկին գրքան առաջի հարցի հետ կապված մի բան ճշտենք։ Միրապելի Սյուզի ջան։ Մի բան Տեկին գրքան առաջին հարցի հետ կապված, ասացիք Նիկոլ Փաշինյանը ձեզ հրավիրել է, դուք էլ առիթը բաց չեք թողնելու, որ դակ հարցերը բարձրացնեք։ Ստացվում է, որ Նիկոլ Փաշինյանը խտրական վերաբերում է ցուցաբերում Արման Թաթուլյանի նկատմամբ, որ նրան չէ հրավիրում։ Դեթ մասին գրվեց և մեկնաբանվեց այնպես, որ Թաթուլյանը իշխանության հետ խնդիր ունի, հաճախակից իշխանության այսպես խախտումների մասին բարձրաձայնում էր և իրենց դուր չէր գալիս, չէին ուզում աշխատել իր հետ։ Հայտնի պատճառներով նաև, առաջին օրերին, որ չեմ տեսել, որ հրավերը չեղարվում է կամ ինչ-որ նման թղթեր չկան ինձերին տակ, և կարծում եմ այս հարցերը առավելապես պիտի ուղղել ճիշտ հասցեատերին։ Ուղղակի ստացվում, որ այսպես դուք իրենց սրտի միտն եք, այսպես մամուլի բառապաշով ասած, Թաթուլյանի մերժում են, իրենք չեն ուզում աշխատել հետ նրա։ Մենք տեսնում ենք, չէր գալիս նիստերին։ Փոթորիկներ ստեղծելու ճանկը պարոն Թաթուլյան 2016 թվականին ներդրելուց հետո շատ ակտիվ և շատ կարևոր։ Վերջին մեկ տարին չի եկել, որտեղ խնդիրներ կար, կառավարության հետ բախում կար։ Որովհետև չեն ուզում աշխատել։ Այս հարցին պատասխանեցի, այժմ առաջարկում եմ այդ հարցը պարոն Թաթուլյան։